Բարի երեկո։ 2014 թվականի հունվարի 1-ից նախատեսվում է Հայաստանում պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգներ դնել, որի արդյունքում որոշ գնահատականներով առաջին տարում 100-ից 120 միլիոն դոլար է հավաքագրվելու, իսկ հաջորդ տարիներին այդ թիվը աստիճանաբար մեծանալու է։ Այստեղ բնական հարց է առաջանում, թե որտեղ են ներդրվելու այդ գումարները։ Եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ կենսաթոշակային ֆոնդերին հնարավորություն կտրվի այդ գումարների 40-ից 50% Հայաստանից դուրս ներդնել, ապա մնացած մասը նույնիսկ մեր տնտեսությունը կդժվարանա մարսել։ Կդժվարանա, քանի որ մեր տնտեսական օրգանիզմի համար թափանցիկ, պաշտպանված և գրավիչ ներդրումային միջավայր ապահովող հանգույցը արժե թղթերի շուկան մարսողության հետ կապված լուրջ խնդիրներ ունի։ Հենց այդ խնդիրներն էլ այսօր քննարկելու ենք արժեթղթերի շուկայի հիմնական մասնակիցների և մասնագետների հետ։ Կխոսենք ֆոնդային բորսայի առանձնահատկությունների և առավելությունների մասին։ Կներկայացնենք նաև մեր փոքրաթիվ հաջողված բորսային պատմություններից երկուսը՝ իդեմս Արփա Սևան ընկերության և Արարատ բանկի։ Սկսենք թերևս Հայաստանի արժեթղթերի շուկայի ձևավորման պատմությունից։ Հայաստանի Հանրապետության արժեթղթերի շուկան սկսել է ձևավորվել անկախացումից հետո։ 1991-92 թվականներին, երբ շուկան դեռևս օրենքով չէր կարգավորվում, սկսեցին բաժնետիրական ընկերություններ ձևավորվել, իրականացվեցին արժեթղթերի առաջին թողարկումները, ստեղծվեց Հայաստանի ֆոնդային բորսան։ Ցավոք սեփականաշնորհումը, որը Հայաստանի կապիտալի շուկայի զարգացման լավագույն հնարավորությունը կարելի համարել, մեծ հաշվով ձախողվեց։ Սեփականաշնորհված հազարավոր օբյեկտներից թողարկողներ կապիտալի շուկայում գրեթե չհայտնվեցին։ Այստեղ մեծ դեր ունեցավ քաղաքացիների ֆինանսական անգրագիտությունը եւ այն հանգամանքը, որ սեփականաշնորհման սերտիֆիկատների անվանական եւ շուկայական արժեքների միջև հսկայական տարբերություն կար՝ ի վնաս անվանականի, ինչը բերեց նրան, որ քաղաքացիները սկսեցին արագ ազատվել սերտիֆիկատներից, որն էլ իր հերթին մի խումբ անձանց ձեռքում կուտակվեց։ Դեռ հիշում եմ 90-ական թվականներին միջև սեփականաշնորհման սերտիֆիկատային տարբերակի դադարեցումը հատուկ մեկ ուսումնասիրություն արվեց, թե ի վերջո սեփականաշնորհման սերտիֆիկատների անվանական արժեքների փոփոխությունը 10,000 դարձավ 20,000 դրամ, իսկ այնուհետև նաև շրջանառության միջից աստիճանաբար հանվեց։ Ինչ ծավալի և ինչ քանակի սեփականաշնորհման սերտիֆիկատներ են թողարկվել կամ ներկրվել Հայաստան։ Սրա արդյունքները բավական տխուր էին, որովհետև նախնական վերլուծությունները ցույց տվեցին, որ ավելի շատ սեփականաշնորհման սերտիֆիկատներ են եղել, քան թե անհրաժեշտ էր։ Պատահական չէ, որ հետագայում, երբ կառավարության որոշմամբ ներմուծվեց ներդրումային ֆոնդերի գաղափարը, ինչը կապիտալի շուկային շնչելու, ոտքի կանգնելու հնարավորություն պիտի տար, չկայացավ։ Քանզի մի կողմից այն շատ բարդ էր, դժվար ընկալելի, մյուս կողմից սեփականության վերաբաշխման գործընթացը տարբեր անձանց և խմբերի միջև արճակատման, թշնամանքի մտնոլորտ էր ձևավորել։ Դեռ հիշում եմ այն ժամանակ 2-3 սեփականաշնորհման սերտիֆիկատային ֆոնդերի ժամանակ բավական լուրջ պատասխանատու անձին, որոնք այսօր էլ պաշտոններ են զբաղեցնում, ղեկավարում էին այդ ֆոնդերը, և պարզապես այդ ֆոնդերի կառավարիչները ենթարկվեցին ֆիզիկական բռնությունների կամ ահաբեկման, որի արդյունքում դադարեցրեցին ակտիվ մասնակցությունը սեփականաշնորհման պրոցեսում։ Արդյունքում 2000 թվականին ընդունվեց օրենք արժեթղթերի շուկայի կարգավորման մասին, որի հիմնական գաղափարախոսությունը շուկայի ազատականացումն էր, խիստ վերահսկողությունը թողարկողների հանդեպ և բաժնետերերի իրավունքների պաշտպանությունը։ 2005 թվականին օրենքը ուժը կորցրած ճանաչվեց և շուկայի կարգավորման հարցը կենտրոնական բանկի իրավասության տիրույթ տեղափոխվեց։ Մեր մոտ 2005 թվականից այս կողմ անկում ենք արձանագրել, նույնիսկ պաշտոնական, եթե թվերն ենք նայում, ապա եթե 2005 թվականին օրինակ ֆոնդային բորսայում մենք ունեինք մոտ 200 ընկերություն, որոնք անցել էին համապատասխան ընթացակարգերը և հանրության ներկայացնում էին որպես թափանցիկ ընկերություններ, ամենայն դեպս տեղեկատվությունը հասանելի էր դառնում փոքր բաժնետերին, և փոքր բաժնետերը հնարավորություն ունեին իրենց իրավունքները պաշտպանության համար դիմելու պետական մարմիններ։ 2005 թվականից հետո այս թիվը կտրուկ անկում ապրեց 15 ընկերությունների մասով, այսինքն մնացին 15 ընկերություններ, որոնց մեծ մասը պարզապես ձևական բնույթ են կրում։ Այն մակարդակին են գտնվում, որ միակ ճանապարհը միայն ծավալների աճն ու միայն զարգացումն է, քանի որ դրանից ներքև էլ տեղ չունենք իջնելու, կոպիտ ասած։ Այդ իսկ պատճառով, երբ որ մենք փորձում ենք ինչ-որ համեմատականներ տանել, հա, և խոսել
նոր թողարկումների մասին կամ ինչքանով են ավելացել քանի տոկոսով, դա այդքան էլ ճիշտ չէ, քանի որ գրեթե սկսում ենք զրոյից։ Եթե մենք նայենք պետական պարտոնսերի շուկային, ապա այն բավականին կայացած եւ ակտիվ շուկա է եւ յուրաքանչյուր օր դուք կտեսնեք գործակները շուկայում։ Եթե խոսքը գնում է մասնավոր հատվածի կողմից ուղարկված արժեքների շուկային, ապա կարելի է փաստել, որ այո, մենք գտնվում ենք զարգացման դերսաղմնային փուլում եւ իրականում իրականացվում է առաջին քայլերը այս շուկայում շուկան զարգացնելու, ակտիվացնելու ուղղությամբ։ Հայաստանում գործող շուրջ 4000 բաժնետիրական ընկերություններից Nasdaq OMX Armenia ֆոնդային բորսայում ցուցակված է 14 թողարկողի 18 դասի արժեթուղթ։ Այդ թվում 11 թողարկողի 12 բաժնետոմս եւ 4 թողարկողի 6 պարտատոմս։ 2012 թվականի 11 ամիսների ընթացքում բաժնետոմսերի շուկայում 178 գործարք է կատարվել, որը 4.7 անգամ ավել է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ, բայց դրամական արտահայտությամբ գործարքների ծավալը գրեթե չի փոխվել։ Գործարքները եւ քանակով եւ ծավալով աճել են միայն վարկային ռեսուրսների շուկայում շուրջ 56%։ Մնացած բոլոր շուկաներում պետական եւ կորպորատիվ պարտատոմսեր, ռեպո պայմանագրեր եւ արտարժույթ անկում է գրանցվել։ Պատճառները բազմաթիվ են։ Առաջին հերթին կապիտալի շուկայի ռեսուրսների չիմացությունն է։ Սա բացասական է անդրադառնում, որովհետև եթե լուրջ կազմակերպություն է կամ բիզնեսի լուրջ դաշտ է, մարդիկ բնականաբար մտածում են, որ ավելի լավ է դուրս գալ կապիտալի շուկա եւ հավաքել մանր գումարները, որպեսզի ստեղծվի մեծ կապիտալ եւ կարողանան ներդրում անել, այսպիսի ցանկության իմացության բացակայությունն է, որ որպես կանոն խոշոր բաժնետերը մտածում են, որ այդ դեպքում իրենց ձեռքից վերահսկողությունն են տալիս այլ մարդկանց, մինչդեռ աշխարհի զարգացած փորձը ցույց է տալիս, որ հակառակը, նույնիսկ խոշորագույն ընկերություններում 5-7-10% բավարար է, որպեսզի վերահսկողություն իրականացվի։ Կարևորը շուկաներ նվաճելու քաղաքականությունն է, որ այդ ձեռնարկությունները իրենց արժեք դնում են։ Մյուս ամենամեծ խնդիրներից մեկը, այսինքն բացի այդ մենտալիտետից, որը որ կա առկա է բիզնեսմենների մոտ, նաև այդ խնդիրն էլ կա, որ կաստ վերային տնտեսության մի մաս, եւ եթե ընկերությունը ենթադրենք որոշակի իր գործունեության որոշակի մասը կատարում է իրականացնում է ստվերային գործարքների միջոցով, բնականաբար այդտեղ հաշվարկի հարց կա, արդյոք բացվելը, թափանցիկ աշխատելը ձեռ է տալու իրեն։ Իհարկե, միգուցե ներկայիս իրավիճակում այդքան էլ ձեռ չի տալի, բայց ամեն ինչ փոխվում է։ Այսինքն մեր երկիրը եւ մեր տնտեսությունը չի կարող զարգանալ ստվերային տնտեսությունը պահպանելով։ Մեր ընկերությունում նույնիսկ այն ամենափոքր փոփոխությունը, որը որ կապված է թե ֆինանս, թե պայմանագրեր կնքելու, թե ֆինանսական միջոցների շարժի, այս ամեն ինչը մեր կայքում զետեղված է, ինչպես նաև զետեղված է Nasdaq OMX-ի կայքում, եւ մենք պարտավորված ենք մեկ օրվա այդեղ բաժանված է, հա, ըստ, այսինքն, ինչը երբ ներկայացնել, ներկայացնում ենք միանշանակ որպես էական փաստ կամ փոփոխություն կամ ամսական հաշվետվություն, այս ամեն ինչով մենք ավելի թափանցիկ ենք դառնում, որը որ ձեռք է տալիս մեզ այսօր, որովհետև մենք նպատակ ունենք հետագայում ավելի մեծացնելու մեր ծավալներ եւ շփվելու ավելի մեծ զանգվածների հետ, քան այսօր մենք գործում ենք եւ աշխատում ենք։ Երբ որ ընկերությունը դառնում է հանրային, այսինքն բաց, արտասահմանյան ներդրողների տեսանկյունից եւ արտասահմանյան գործընկերների տեսանկյունից, այն ավելի գրավիչ է եւ հետաքրքիր որպես գործընկեր, որովհետեւ դուրսը արտասահմանում ընկալում է մի փոքր այլ է։ Այսինքն բաց ընկերությանը նայում են ոչ միայն բաժնետոմս ձեռք բերելու կամ ներդրում կատարելու տեսանկյունից, այլ այն տեսանկյունից են դիտարկում, որ այնտեղ ներդրված է արդեն կորպորատիվ կառավարման սկզբունքները։ Դա նշանակում է միանձնյա չի ամեն ինչը, կամ փոխարինողներ, որովհետև ռիսկ է պարունակում միանձնյա կառավարումը։ Տվյալ անձը, աստված ոչանի, ինչ որ մի բան պատահեց նրա հետ, ստացվում է բիզնեսը տապալվում։ Հենց այսպիսի մտածողության պակասն է, որ հնարավորություն չի տալիս գործարարին հեռուն տեսնել։ Ինչպես ասում են, հեռուն տեսնելու համար պետք է ոչ թե սողալ, այլ թրջել։ Այսինքն կայուն զարգացում ապահովելու համար պետք է դուրս գալ ստվերից, առաջին հերթին մտածելակերպով։ Ստվերային բիզնես մշակույթը, որի միակ նպատակը ցանկացած գնով գերշահույթ ստանալն է, թմրանյութի դեր է կատարում, կախվածության մեջ պահելով գործարարին եւ զրկելով ագրեսիվ հավակնոտ ծրագրեր մշակելու եւ իրականացնելու հեռանկարից,
որը կարող է միջազգային մեծածավալ կապիտալի վերածվել։ Բացառություններ կան իհարկե, որոնց մեջ Արարատ բանկն իր առանձնակի տեղն ու դերն ունի։ Արարատ բանկը ձևավորվել է 1991 թվականից գործող Հայկապ բանկի հիմքի վրա եւ 2005 թվականին վերակազմավորվել է Փակ բաժնետիրական ընկերության։ Բանկը ակտիվ սկսել է զարգանալ 2007 թվականից եւ այսօր արդեն իր 42 մասնաճյուղերով եւ շուրջ 600 աշխատակիցներով բանկային ծառայություններ է մատուցում հանրապետության գրեթե ողջ տարածքում։ Ըստ էության մենք բաց բաժնետիրական ընկերության վերածվեցին 2007 թվականին, այսինքն ավելացավ բաժնետերի քանակը, 2008 թվականին եւս մեկ խոշոր բաժնետեր մեզ մոտ հայտնվեց, դա վերակառուցման զարգացման եվրոպական բանկներ 25% մասնաբաժնով, ավելին օրեր առաջ մենք ունեցանք մեր երրորդ խոշոր բաժնետերը, դա Incofin Investment Management ընկերությունն էր։ Ինչի մենք իրականացրեցինք բաժնետոմսերի հանրային վաճառքը, որտեւ դա բխում էր մեր բանկի ռազմավարությունները, լինել բաց բաժնետիրական ընկերություն, լինել թափանցիկ ընկերություն, համապատասխան միջազգային չափանիշներին։ Արարատ բանկի որդեգրած քաղաքականության արդյունքները վերջին տարիներին ավելի ու ավելի շոշափելի են դառնում։ 2012 թվականի երրորդ եռամսյակի տվյալներով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ բանկը բոլոր ցուցանիշներով աճի արձանագրել։ Մասնավորապես բանկի զուտ շահույթը աճել է 65.8%-ով, կազմելով 2.8 միլիարդ դրամ։ 39.1%-ով աճել է տրամադրվող վարկերի և 35.3%-ով ֆիզիկական անձանցից ներգրավված ավանդների ծավալը։ Բանկի պլաստիկ քարտերի քանակը աճել է ավելի քան 30%-ով, հատելով 100 000-ի սահմանագիծը, իսկ հաճախորդների աճը կազմել է 19.2%, հասնելով 160 000-ի։ Բանկը շատ ակտիվ է նաև պարտատոմսերի շուկայում։ 2007 թվականից սկսած 5 անգամ հաջողությամբ կորպորատիվ պարտատոմսերի թողարկում է իրականացրել, ավելի քան 1 միլիարդ դրամ ընդհանուր շրջանառությամբ։ Արարատ բանկն առաջինն էր, որ 2012 թվականին հայաստանյան շուկայում դոլարային պարտատոմսեր առաջարկեց։ Փոքր բաժնետերին նաև խրախուսելու համար, քանի որ իրենք ուղղակիորեն չեն մասնակցում, այսպես ասեմ, խորհրդում անդամ չունեն, ենթադրենք ուղղակիորեն չեն մասնակցում կառավարմանը, բնականաբար իրենք պետք է շահագրգվածնեն եկամտի առումով, այսինքն նրանք կարող են եկամուտ ստանալ երկու ճանապարհով, մեկը բաժնետոմսի գնի աճի արդյունքում, մյուսը շահաբաժինների վճարման արդյունքում։ Եվ արդեն 2 տարի է Արարատ բանկը վճարում է շահաբաժին իր բաժնետերին։ Շահաբաժինը ընդհանուր առմամբ կազմել է 517 միլիոն դրամ, որը ցույց է տալիս, որ Արարատ բանկի պարտատոմսերը շահավետ ներդրում են եւ բանկը ակտիվ թողարկող է արժեթղթերի շուկայում։ Բացի այդ, բանկը ձեռք է բերել նաեւ շատ ավելի մեծ շահաբաժին, թեկուզեւ ոչ նյութական, վստահություն, առանց որի հնարավոր չէ երկարաժամկետ նյութական կապիտալ ստեղծել։ Այս ամենի արդյունքն է Nasdaq OMX Armenia-ի կողմից շնորված Grand Prix մրցանակը բորսայական բոլոր հարթակներում ցուցաբերած ակտիվության համար։ Այս ամենի արդյունքն են նաև բազմաթիվ միջազգային մրցանակները, ինչպես նաև սերտ համագործակցությունը հեղինակավոր ֆինանսական կառույցների հետ։ Համագործակցում ենք բազմաթիվ ֆինանսական կազմակերպությունների հետ, այդ թվում KfW, ՎԶԵՊ, Համաշխարհային բանկ, Եվրասիական զարգացման բանկ։ Ծրագրերում բնականաբար մեծացնել մասնաճյուղային ցանցը, մեծացնել բանկի պրոդուկտների մասնաբաժինը ընդհանուր շուկայում, ռազմավարությունը նաև ենք հավատարի մեր ռազմավարությանը, այսինքն լինել մարացախ ունիվերսալ բանկ։ Ցանկացած ծրագիր, ինչպես այս դեպքում, շատ ավելի համոզիչ եւ իրականանալի է դառնում, եթե այն կորպորատիվ կառավարման մշակույթի հենքի վրա է կառուցված։ Հենց այդ մշակույթի բացակայությունն է, որ թույլ չի տալիս մեր ընկերություններից շատերին զարգանալու։ Մեծ հաշվով բաժնետիրական ընկերությունը կարելի է համեմատել պետության հետ, եթե պետության մեջ կա օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանություն, ապա համանման կառույցներ գործում են նաեւ բաժնետիրական ընկերություններում։ Բայց ինչպես մեծ, այնպես էլ փոքր մոդելում լուրջ խեղաթյուրումներ եւ արդյունավետության խիստ պակաս ունենք այսօր, որի հիմնական պատճառներից մեկը սեփականության ընկալման խեղաթյուրումն է։ Բաժնետերը սեփականատերն է ոչ թե ընկերության գույքի, ոչ էլ ընկերության սարքավորման, այլ իր իրավունքի սեփականատերն է։ Իրավունքը նրան կառավարման հնարավորություն է տալիս, ընկերության գործունեությունից շահ ստանալու իրավունք է տալիս,
եւ վերջում լուծարումից հետո նոր գույքից մասնաբաժին ստանալու իրավունք է տալիս։ Մեր մոտ հաճախ շփոթում են եւ թվում է, որ բաժնետերը ուրեմն պետք է լինի ձեռնարկության սեփականատեր։ Այսինքն այդ հոգեբանությունը, որ գալիս է, խանգարում է այսօր։ Մենք այսօր ունենք բավականին մեծաթիվ բաժնետերի կազմ։ Միայն սեփականաշնորհման արդյունքում շուրջ 150,000 փոքր բաժնետեր են, որ ձևավորվել են Հայաստանում։ Բայց դրանց 130,000-ը մեր նախնական հաշվարկներով պարզապես կամ տեղեկություն չունեն ընկերությունների մասին, որտեղ իրենք բաժնետեր են, կամ չեն մասնակցում ընկերության կառավարմանը իրենց մասնակցության չափին համապատասխան, կամ պարզապես անտարբերության են մատնել, որովհետև համարում են, որ արժեք չէ իրենց 1-2-3 բաժնետոմսեր այդ ընկերություններում։ Արդյունքում նաև այս հատվածից, այսինքն հանրային պահանջը չկա, որպեսզի այս ընկերություններում կորպորատիվ կառավարման լավագույն մշակույթ սկսի ձևավորվել։ Փորձն է ցույց տալի ամբողջ աշխարհի եւ հասարակությունների ընդհանրապես զարգացման, որ կոլեկտիվ զարգացումը, կոլեկտիվ որոշումների, կոլեկտիվ կայացումը միշտ ավելի էֆեկտիվ է, քան ստե միանձնյա։ Այսինքն առնվազն դու ունենում ես գրագետ ճիշտ արդարացված որոշում, կարող է այդ որոշումը ավելի երկար ժամանակ տևի կայացնելը, հա, որովհետև պետք է հավաքվես, քննարկես, որոշես եւ այլն, քան ստե միանձնյա, բայց միևնույն ժամանակ դու ստանում ես էֆեկտիվ որոշում։ Եվ նույնիսկ ներկայումս մենք ունենք ընկերություններ, որոնք որ միայն այդ կորպորատիվ կառավարման տեսանկյունից պատրաստ են դառնալ բաց բաժնետիրական ընկերություն եւ պատրաստ են ներդնել կորպորատիվ կառավարման սկզբունքները, որովհետեւ հասկացել են, որ զարգացման միակ ճանապարհը դա է։ Իհարկե ինքը ճիշտ որոշումներ կայացնելու առումով շատ լավ բանալի է, որովհետեւ հաշվի ենք նստում ոչ թե մեկ կարծիքի հետ, այլ 10, 20, 30 կարծիքների հետ։ Այսինքն, մեզ ստիպում է, գործադիրին ստիպում է, որպեսզի ավելի ծանրակշիռ որոշում կայացնի։ Եվ գործադիրի սխալ որոշումը, ինչ որ չդառնա օրենք ընկերության համար։ Հանրային ընկերությունները, այսինքն այն ընկերությունները, որոնք որ ունեն օրինակ 1000 բաժնետեր, իրենք ավելի քիչ խոցելի են, թե քաղաքական առումով, թե այլ, ասենք, ճնշումների առումով, որովհետև ստացվում է, որ շատ դժվար է որևէ ընկերությանը թելադրել, այդ նմանատիպ հանրային ընկերությանը թելադրել որևէ կամք, թե ասենք, չգիտեմ, պաշտոնյայի կողմից կամ ասենք ինչ-որ պետական մարմինների կողմից, եթե դրա ետևում կանգնած է 1000 ներդրող, 1000 ներդրողը դա 1000 հոգի չի, դա 1000 ընտանիք է, դե պատկերացրեք, դա արդեն բանակ է, որը որ պաշտպանում է իր շահերը, օրինական շահերը։ Ընդհանրապես, արժեթղթերի շուկան բոլոր մակարդակներում շատ կարևոր գործառույթներ է կատարում։ Նախ այն պետական ֆինանսական քաղաքականության կարևոր գործիք է հանդիսանում, եւ եթե այդ գործիքը փչացած է, ինչպես Հայաստանում, դժվար է լուրջ տնտեսական զարգացումներ ապահովել։ Շատ կարևոր է արժեթղթերի շուկայի դերը որպես ներդրումային հոսքերը կարգավորողի։ Արժեթղթերի շուկայի միջոցով ապահովում է նաև միկրոմակարդակում տնտեսության կառավարման թափանցիկությունը, ներդրումային պրոցեսի մասայականությունը եւ, որ շատ կարեւոր է, ներդրումային հոսքերի ճանապարհին բացառում է միջնորդի գաղափարը։ Օրինակ պարտատոմսերի մասին խոսենք։ Պարտատոմսերի պարագայում ինչ հնարավորություն ունի թողարկողը։ Թողարկողը կարող է վարկ վերցնել, օրինակ, եթե ամենը դոլարով է, ենթադրենք 12-13%-ով, միևնույն ժամանակ ինքը այս շուկայում կարող է թողարկել պարտատոմս 11%-ով։ Այսինքն իր համար վարկից ավելի էժան ինքը կարող է ռեսուրսներ գրավել։ Միևնույն ժամանակ, օրինակ, ավանդատուն, հա, կամ անձը, որը որ ունի ազատ դրամական միջոց, փող, կարող է տանել բանկում ներդնել ավանդ, օրինակ ամենը դոլարով, օրինակ 8-9%-ով, ներկայումս ինքը կարող է ձեռք բերել, կամ այդ պարտատոմսը ձեռք բերելով ինքը կստանա 11%-ով։ Սա նշանակում է, որ ֆինանսական ռեսուրս ստացողի համար տոկոսադրույքը իջնում է, իսկ տրամադրողի համար բարձրանում։ Հայաստանի պարագայում այս առավելությունը հազվադեպ է գործի վերածվում։ Շատերը, ինչպես արդեն ասվեց, ռազմավարություն մեծ հաշվով չունեն եւ զարգանալու, ընդլայնվելու խնդիր չեն էլ դնում ու բնականաբար ներդրումների կարիք էլ չունեն։ Իսկ այն թողարկողները, ովքեր հասկանում են եւ ցանկություն ունեն մտնելու այդ դաշտ, վախենում են, որ չեն կարողանա ներդրողներ գտնել։ Մենք 2014 թվականից իրականացնում ենք կենսաթոշակային բարեփոխումները եւ հուսով ենք, որ դրանք բարեհաջող կանցնեն եւ շուկայում կհայտնվեն այսպես կոչված երկար փողեր։ Դա նույնպես կարծում եմ մեծապես կնպաստի շուկայի զարգացման ակտիվացմանը։
կենսաթոշակային բարեփոխումները եւ կենսաթոշակային նոր համակարգը ստեղծելու է մի իրավիճակ, երբ տարեց տարի այդ համակարգում գոյանալու են ազատ ռեսուրսներ, ազատ դրամական միջոցներ, որոնք որ շատ ակնհայտ են, այսինքն դու կարող ես թողարկողներին ցույց տալ, ասել այնա դրված է, կան գումարներ, թողարկի եւ դու կարողանաս ներգրավել այդ միջոցները, դու կարողանաս ստանալ. Դա իր հերթին կբերի նրան, որ կաշխուժանա այս շուկան։ Եթե մենք կոնկրետ գործողություններ չիրականացնենք, այս ռեսուրսներն էլ կգնան Հայաստանից դուրս, այսինքն ավելի հեշտությամբ մասնավոր կենսաթոշակային ֆոնդերը կտեղաբաշխվեն, օրինակ եվրոպական արժեքներում, եվրոպական կապիտալի շուկայում, քան թե Հայաստանի։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի կառավարությունը 1-2 կոնկրետ օրինակներով ցույց տա, որ հնարավոր է այդպիսի թողարկողներ ունենալ։ Օրինակ, նույն հայ-ռուս գազարդի բաժնամասի մի մասը վաճարկի միջոցով առաջարկել թե այս ֆոնդերին, թե քաղաքացիներին Հայաստանի, թե տնտեսվարող սուբյեկտներին, որպեսզի տեսնեն, որ կա օրինակելի մի դեպք։ Բայց կապիտալի շուկային բնորոշում մի առանձնահատկություն, որպես կանոն կայուն եկամտով ձեռնարկություններում կապիտալի մասնակցությունը, բաժնետոմսերի մասնակցությունը կարճաժամկետ էֆեկտ է տալիս, այսինքն երկարաժամկետ առումով դրանք ռիսկային գործիքներ են, եւ կապիտալի շուկան զարգացած է հատկապես այն երկրներում, որտեղ այսպիսի ռիսկային նախաձեռնությունները բավական շատ են եւ ավելի ընդգրկուն։ Բնականաբար, որ կլինեն ընկերություններ կամ կլինեն բաժնետոմսեր, որոնք որ պարզապես կտեղաբաշխվեն եւ վերջ, եւ կարողա մենք տեսնենք, ենթադրենք տարեկան 1-2 գործարք այլ բաժնետոմսերով, բայց խնդիրը նա է, որ թե թողարկողները, թե ներդրողները կսկսեն սովորել մի նոր գործիքի, այլընտրանքային գործիքի։ Այլընտրանքային գործիքի նշանակությունը շատ լավ երևաց, երբ թույլատրվեց դոլարային պարտատոմսերի թողարկումը։ Շուկայում միանգամից մի քանի թողարկողներ հայտնվեցին բազմամիլիոնանոց փաթեթներով։ Խնդիրը ավելի բարդ է բաժնետոմսերի շուկայում, որտեղ ծավալները շատ փոքր են։ Այստեղ թեկուզև քիչ, այնուամենայնիվ, կան ընկերություններ, որոնք հաղթահարել են 100%-անոց սեփականության բարդույթը և հասկանում են, որ միահեծան որոշումները չեն կարող զարգացման տանել։ Այս առումով շատ ներկայանալի է Արփա Սևան ընկերությունը։ Իհարկե, ծավալները շատ չնչին են, նույնիսկ ես չեմ կարող համեմատել միջազգային ընկերությունների հետ, նույնիսկ շատ փոքր ընկերությունների հետ, բայց հույս ունեմ, որ կկարողանանք ժամանակի մեջ ավելացնել ծավալները։ Քանի որ մենք ժողովում, մեր բաժնետերի ընդհանուր ժողովում անցկացրեցինք մեկ որոշում և ժողովը մեզ թույլատրեց հավելյալ 400,000 բաժնետոմս թողարկել։ Եվ հիմա մենք հարմար ժամանակին ենք սպասում, որ կարողանանք ներդրումները ֆինանսավորել, ներդրումներ, հա։ Այսինքն խնդիր ունեք գումարի։ Այո, այդ խնդիրը միշտ կա, գումար ներգրավելու, որովհետև մենք աճող շուկայում ենք աշխատում, իսկ ընկերությունները, երբ որ չգնան շուկայի օրենքներով, ապա նրանք շատ հետ կմնան շուկայից։ Դրա համար հիմա 2013-ին մտածում ենք այդպիսի քայլի դիմել։ Իհարկե ամեն ինչ կթելադրի շուկան, երբ որ գա ժամանակը, բայց արդեն կանոնադրության փոփոխությունը մտցված է եւ բաժնետերի կողմից ունենք համապատասխան թույլտվությունը։ Արփա Սևան բաց բաժնետիրական ընկերությունը Հայաստանի առաջատար փորձառու շինարարական կազմակերպություններից է, հագեցած ժամանակակից տեխնիկայով եւ սարքավորումներով։ Ընկերությունը լուրջ ներդրում ունի հանրապետական նշանակության կարևորագույն կառույցների շինարարության գործում, որոտան Արփա թունել, Սևան Դիլիջան ավտոճանապարհային թունել, Երևանի ջերմաէլեկտրակայան եւ այլն։ Արփա Սևանը անմասն չէ նաև կորպորատիվ պատասխանատվությունից։ Ընկերության կողմից ֆինանսավորվող Արփա Սևան բարեգործական հիմնադրամը տարաբնույթ ծրագրեր է իրականացնում կրթության, սպորտի և սոցիալական ոլորտներում։ Արփա Սևանի ամենամեծ առավելություններից մեկն էլ նրա բաժնետերերն են։ Մեծ առավելությունը մեր համար, դուք ճիշտ նկատեցիք, ունենալ 640 բաժնետեր։ 640 բաժնետերը առաջին հերթին գործադիր մարմնի համար ինքը ստապեցուցիչ մի հանգամանք է, որ դուք չեք կարող, դուք մեկ մարդու համար չեք աշխատում, դուք աշխատում եք 640 մարդու համար, եւ ձեր յուրաքանչյուր քայլ պետք է լինի ծանրակշիռ քայլ, որ 640-ից գոնե մեկը խնդիր չունենա ձեր այդ քայլի հետ։ Արփա Սևանը այն ընկերություններից է, որ սկսած 98 թվականից ամեն տարի վճարել է շահաբաժին։ Դա մեր առավելություններից մեկն է։ Ունեցել ենք շատ փող, վճարել ենք շատ, ունեցել ենք քիչ, վճարել ենք քիչ, բայց շահաբաժինների վճարումը մեզ մոտ պարտադիր է։
Արփա Սևան ընկերությունը միակն է, որ կորպորատիվ կառավարման հայեցակարգ է ընդունել։ Ընկերության նորարարական ներուժը բացահայտելու, ինչպես նաև պոտենցիալ ներդրողների եւ պատվիրատուների պահանջները բավարարելու նպատակով ներդրվել է ISO 9001 ստանդարտի որակի կառավարման համակարգ, որի շնորհիվ հնարավոր կլինի ավելի կանխատեսելի դարձնել կորպորատիվ կառավարման սկզբունքների կիրառումը։ Ընկերության տնօրենի գնահատմամբ իրենց ամենաարժեքավոր կապիտալը ավելի քան 600 աշխատողներն են, ովքեր բարձր մասնագիտական որակների շնորհիվ կարողանում են ամենաբարդ իրավիճակներում նույնիսկ լուծումներ գտնել։ Ընկերությունը 2011 թվականին իր վճարած հարկերի ծավալով Հայաստանի Հանրապետության շինարարության շուկայում գրավեց առաջի տեղը, ինչպես նաև գտնվում էր առաջի 100-ակում։ Ընկերության ամբողջ քաղաքականությունը լինել շուկայում, լինել առաջատարը, ինչպես նաև դուրս գալ Հայաստանի Հանրապետության շրջանակներից։ Պիտի փորձենք ընդհանրապես մեր արժեթղթերի շուկան Հայաստանի սահմաններից դուրս հանել, բայց դրա համար այն պիտի կայանա նախ ներսում։ Փորձը ցույց է տալիս, որ միայն ազատ շուկայական տնտեսության ապավինելով շատ առաջ չեն գնա։ Այստեղ պիտի վարչական մեխանիզմներն իրենց հավասարակշռված խոսքն ասեն, ինչպես եղավ ապահովագրական ոլորտում։ Իհարկե, այստեղ էլ կա վերապահում, չպետք է միշտ ավելի շատ միջամտություն լինի, որպեսզի շուկան ինքը չխեղդվի, շուկան ինքը պետք է նաև շնչելու եւ արտաշնչելու հնարավորություն ունենա, այլ ոչ թե միայն արհեստական շնչառություն ունենա իդեմս կառավարության կամ վարչական մարմնի անդադ միջամտության։ Բայց այդ չափը որոշելը որքան էլ դժվար է, միաժամանակ անհրաժեշտ է, որպեսզի կարողանանք մենք կապիտալի շուկայի զարգացում ապահովել։ Ես կարող եմ ասել, որ 2013-ին դրված է այդ խնդիրը, որպեսզի մենք ապահովենք արտասահմանյան ներդրողների համար մի մեխանիզմ, որով նրանք կարողանան հեշտությամբ ձեռք բերել մեր հայրենական հայկական ընկերությունների արժեթղթերը։ Բանակցությունները արդեն վարվում են, դրանք ավարտական փուլում են գտնվում, և ես հույս ունեմ, որ առաջի երամսյակում կամ առաջի երկու երամսյակներում մյուս տարվա մենք ունենանք այդ հնարավորությունը։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ այն երկրներում, որտեղ ստվերային տնտեսությունը զգալի կշիռ ունի, ընկերություններին արժեթղթերի շուկա բերելու ամենաարդյունավետ գործիքներից մեկը ֆինանսական համաներումն է։ Թե որքանով այն կաշխատի Հայաստանում, չեմ կարող ասել, դա արդեն մասնագետների խնդիրն է, բայց որ ամեն ինչ եւ հնարավորինս արագ պիտի անել, որ արժեթղթերի շուկայի դերը մեր տնտեսության մեջ մեծանա, միանշանակ է։ Եթե զարգացող երկրներում շուկայի կապիտալիզացիան, այսինքն բոլոր հրապարակային թողարկողների բաժնետոմսերի շուկայական արժեքների գումարը հաճախ անցնում է համախառն ներքին արդյունքի 100%-ից, ապա մեզ մոտ այն 2% էլ չի կազմում։ Այսինքն արժեթղթերի շուկայի մասնակցությունը Հայաստանի տնտեսական աճիգործում գրեթե զրոյական է, բայց պոտենցիալ այնուամենայնիվ ունենք։ Հավատով ապրեք, կհանդիպենք։